Բարև ձեզ հարգելի հայ ناգիսներ, այսօր Իրաունկ TV-ի ծաղարում հյուրընկալել ենք պատերազմի վերապրած մեր օրյա կենթանի հերոս Վան Ահարոնյանին։ Բարև ձեզ, Վան, շնորհակալ ենք մեր հրավերը ተմերնելու եւ մեր ծաղարում հյուրընկալելու համար, որբիսի մեծ հետ միասին բացահայտենք 44-օրյա պատերազմում տեղ ունեցող դրվագները հաթարհատ։ Շնորհակալություն որ կանչեցիք, բայց հերոս ձեղակետունք ընդրան չգիրացել։ Համեստ եք Ձեզանու, այն ու ամենայնի։ Մենք Ձեր հանդիպումների մասին լսել ենք ու մենք ը գիտենք թե դուք ինչ ահրելի աշխատանք եք կատարել, ինչ մարտերի եք մասնակցել, բանջան։ Բան, նախորդ տարի այս օրերին մենք բոլորս հիշում ենք թե հայազգը, հայկական սփյուռքը ինչ ապրումների մեջ էր, բոլորս աղոթում էինք, որ սահմանում ցենքերը մեկ օր առաջ, մեկ րոպե առաջ լռեն եւ մեր հերոս տղաները ապտվով վերադառնան իրենց հայրենի օջախները սակայն ունեցան այն ինչ ունեն այսօր Այսօր պատերազմի մասին խոսում են Գրեթե Բոլորը։ Իրենց իրավունք են վերապահում խոսել նաև անկամ այն մարդիկ, ովքեր ընդամենը պատերազմի դաշտում իրենց դրսեւորել են ընդամենը մի հատ սելֆի անելով։ Այնուամենայնիվ իրենց իրավունք են վերապահում քննադատել բանակին, զինվորին, հա։ Ես ուզում եմ որպես պատերազմը վերապրած, որպես այն տղաներից հայ այն քիչի յետասարտ, ով կամավոր մեկնել ռազմի ճակատ հենց պատերազմի բոթը նասելու առաջինիս կորը։ Ֆան, <elbow> ուզում եմ խոսենք, թե դու որտեղ ես եղել եւ ինչ ես կատարվում ռազմի դաշտում Իրաքանում։ Հենց առաջին վարկյանից, որ իմացա պատերազմը սկսվեց, ուզեցի, որpիսի ապելան պատերազմի պես, այսպես կներեք, զեվակերպման համար բարդակ չլիներ, ով որտեղ գնար, որտեղ պէ է, որտեղ պետք էր գնալ ինչ-որ այդպես անհասկանալի ճեվով դիմեցի մեր զինկոմիսարիատ, որովհետեւ ըստ իմ ունակությունների ես իմ նշանակցան ինձ ուղարկեմ։ Զինկոմիսարիատը դե բնականաբար, քանի որ ես առաջի ալիքը չէր, որ պետք էր դնա, ընդհանը համար ուզեցին, որ զանգենք ցես, դու գնացեք, այդպես չէր կարելի։ Ըն համառեցի, ստիպեցի մեր զինկոմիսարիատի արդեն ներկեր դարձած մեր լավ սպաներին, որովհետեւ անպայման ինձ ուղարկեն։ Այդ պահին ասցին հարցակումը մարտակերտումա մեքենացի մի անգամից մարտակերտ։ Իմ դիրքը մարտակերտի եղել է մարտակերտի 153 մարտական դիրքը, որը որ Մատաղիսի հետ գտնվում էր Խաշմիրքում։ Այսինքն ըստ էության 153 դիրքը այդ ընդհանուր այդ դիրքը, այս ունը 153, 152, 151 ինքը ապշ գտնվում էր 5-րդ պաշտպանականի պաշտպանության տակ, բայց որպես բնագից ավելի շատ համարվում էր Մատաղիսի բնագից։ Ինքը ավելի շատ համարում էր մադագիսի դարպաս, որտեղ գտնում էր թարթարի աճ ափի վրա ու մեր ձեռքից մադագիսը նայում է նույնպես ինչպես չգիտեմ, օրինակ մանումենտից որենի հասկի արձանից կնային օպերեյշնքին։ Այսպիսի դիտակետը ավելի շատ համարվում ինքը մարտական դիրք էր։ Դուք ասացիք, որ աղոթում էին ոչ դիրքով, որ կարակը մի վայրկյան շուտ լրի

չտեվեր sense կար չինքը, տեվեր երկար, անձնը պարտիզանական ինչ որ հատվածի հաշվում ենք, որ հակառակորդը մեզանից ղերակշիրթ է թթվով, թե տեխնիկայով, թե, թե պատրաստվածությամբ ավելի ղերակշիռ է, բայց մենք օրինակ ունենք 92 թիվը, որ 92 թվին Արցախը նահանջեց 90-ը ճանի, որ ավելի վատ իրավիճակ էր, քան թե հիմա այս հետո եկա 93-ի կեսերը, 93-ի վերջը, 94-ը, 95-ը, մենք ստացանք այնինչ որ այս 30 տարվա ընթացքում ոտա որ մեծ-մոտ կա։ Այսինքն պետք է ինչքան կար, ինչքան է դժվար է պատերազմը, լավ չի, միտեղ լավ է, միտեղ լավ չի, հա, կորուստներ են, հարազատներ են, այդ ամենը շատ լավ հասկանում ենք, բայց պետք է դիմանանք։ Պետք է դիմանանք, պետք է ձգենք ինչե վերջին պահը որ հետո սկսեցինք արդեն մեր պայքարի մյուս փուլը։ Բանդու ասում ես, որ պետք է դիմանանք, բայց մենք հիշում ենք, որ նոեմբերի 9-ին ցավալի համազայնագրի ստորագրումից հետո Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ եթե շարունակենք, շրջափակման մեջ էր հայտնվել ու շուրջ 25.000 զինվոր եւ այդ իրավիճակում Արթուր Ստեփանակերտնելեր ընկնելու եւ այդ իրավիճակում մենք ավելի ծանր հետևանքներ էին կունենալու որտեղից քեզ նման համոզումն է որ եթե շալունակենք մենք անպայման հասնելու ենք ցանկալի արդյունքների գիտեք երբ որ հյուսիսային հյուսիսարևելյան շրջանում հոկտեմբերի սկզբներից արդեն հոկտեմբերի 13-ից ավելի շատ հարցակումներ դադարեցին ու արդեն մեծ ռմբակոծությունները հոկտեմբերի 16-ից դադարեցին Բայց ի՞նչ է ընդառաջ, այս ռամբակոցություն լինում է, կարող է մեկ կամ երկու օկի երևան, բայց դա արդեն մեծ բնույթ չէ կրում։ Մենք լուրեր չունենք հարավից։ Մենք չգիտենք հարավում ի՞նչ է կատարվում, իսկ եթե լուրերը գալիս են, որ ենթադրենք կուբատրոն չկա, հադրութը չկա, լուր չենք վերաբերվում, այսինքն՝ մտածում ենք պանիկա, է, հիմա գա դիզինֆորմացիա լինի, աշխատում ենք չլսել այդ դրանք։ Երբ որ դաշնակ, բայց արդեն հարցակումը չկա, մենք մտածում ենք, այտա, ճշնամիջ ջլատվել է արդեն։ Հակառակորդը ջլատվել է, ել արդեն էլ ուր չունի հարցակման, հեսա մեր հակա հարցակման պահն է գալիս։ Մտածում ենք, հա, մի հատ մատաղից ենք կօգտស្រը, մի հատ արեգա բարձունք ենք կօգտស្រը, ոչինչ, հետ կվերցնենք։ Այդ ձև ենք, որ այդ պահին մտածում։ Իհարկե վարչապետը երբ որ ճտորագրեց, կառավարությունը երբ որ ճտորագրեց, թող հանկարծ ոչ մեկ ինչ չսխալ չհասկանա, այս պարտության մեջ պարտություն աս Ինչոր ստացվեց սրանի մեջ մեղավորությունն են բոլորը, ես ոչ մեկին ամեն մեկը թող իր ամասով բանասի, բայց ես չեմ կարող ասեմ, կառավարությունը այդ պահին ինչա տեսել։ Მիգուցե, մի միգուցե իրավիճակը այնպիսին էր, որ չեն հասցնի զուտ պահին։ Այսքան իրոք շրջափակումի մեջ էին կընգնելու ու չեն կարողանալու հասցնել, ու միゃք ճիշտ լուծումը միգուցե այդ էր։ Բայց թե ինչպես դա ստացվեց, դաց, այդի պետք է հմիած պարզվի։ Այդ հարցակման տեմպը ինչու տենց շատ արագացավ։ Ինչու պաշտպանական կառույցներ չկան, խրամատա խրամատներ չկան, պաշտպաններ չկան, որ չգիտեմ Ստեփանակերտից մարտերը վառ է, ինձ չկա, չթողին Ստեփանակերտը մարտնել։ Ես կարծիքն ունեմ, իհնչ որ մի ժամուկեսից Ստեփանակերտը կվերցնեն։ Դա նշանակում է Ստեփանակերտը հարցակման պատրաստ չէ։ Ինչու պատրաստ չէ շա բաներ պետքա ողջում եմ որ զորքը արդեն իսկ առաջին միջև հոկտեմբերի 10-ը անկաջ ժամանակահատվածում զորքի մեծ մասի կորուստ ունեցան եւ դա էր պատճառը որ բանակը արդեն կարելի ասել որ խարխլվել էր եւ ես անկեղծ ասած 5-րդ պաշտպանականից դուրս այսպես եթե տեղեկություններ ունեմ տեղեկություններ ունեմ իմ ինկերների շրջանում ովքեր որ կրվել են թե զինծառայողներ թե սպաներ թե կամավորներ իրանց կողմից տեղեկություններ ունեմ ասենց չեմ ուզենա, տենց այնիշը են որ եսի մարսկով չեմ տեսել այդ ամենը քննարկել, բայց մի բան parza, պատերազմը, պատերազմը ինքը հաճելի բան չի։ Կուրսներ են լինելու։ Այդ կուրսներից մեկը կարային նաև ես լինեի։ Ես այդքանը գիտակցում եմ, այդքանը ամեն ինչ շատ լավ հասկանում եմ։ Բայց կուրսը չի նշանակում, որ, չգիտեմ, ասենք, եթե մենք մեն կուրսներ շատ ունեցել, ուրեմն պետքա որ ո' վակայան ուզենային կարային դա թահացնեին հա կարծիքա այն որ հնչում այ պետությունը դավաճան էր որովհետև դաթահացրés կրիվը նոեմբերի 9-ին այ երբ հوزանար կդաթահացներ այն այթե իրա մտքին կար դավաճանությունը որ վակեն ուզնար կդաթահաց այդ դաթահացրելու գինը մենք բոլորըս գիտենք ինչնա այդ դաթահացնելու գինը է պայմանագրի պայմաններն են հենց եթե դավաճանները պիտի մտածեն՝ «ա սпасեմ միք չե վատ վիճակը լնի որ էս ավելի վատ դրության մեջ ընկնեմ նոր դաթահացնեմ» Պարզ է, որ դա դաթա ցեն անճարոնակությունից է դաթա ցեն, լին արդեն էլ վերջին հույսը կորցնելուց է դաթա ցեն։ Պարզ է, որ տվել է այն վերջին պայքարը, որ մտածել է, այս կստացվի մեմոտ, այս ամենայն, չգիտեմ, անհույս թվացող բաներն էլ արելա, տեսելա, որ չի ստացվում, նոր այդ պահին դաթա ցենա։ Բայց թե ո՞նց այդ պահը հասավ, այ դու քննարկվի, այսա ես շատ ուրախ եմ, որ հիմա հարցակնությունները պետքա հասնեն, հեսա պետքա པարզվի էս պատերազմի նյուանսները պետքա պարզվեն։ պետք Ուրախ եմ նայել որ օպոզիցիան էլա դրա մեջ մտնում է այս հարցակնությունների վերջը ճշմարտությունը ինքնին դուրս <տխան> <բայ նչպես բատելազմի տխան> է գալուս, էդի շատ ճիշտ է։ Բայց իպես պատերազմի օրերին, այնպես էլ պատերազմից հետո ու անգամ ինչորս շատ է խոսվում, որ զինվորների շրջանում խուճապային առաջացնում, բարձրաստիճան զինվորականներ, ընդհանուր գեներալներ, որ տեսեք, արդեն հողերը հանձնված է եւ պայքարել է անիմաստն է եւ դա է պատճառը, որ շատ զինվորականներ այսպես թեվաթափ էին եղել օրինակ Ձեր հատվացումային հատվածներում որտեղ դու ես մարտնջել նմանատիպ տեսարանների նմանատիպ խոսակցությունների ականատես եղել ես տեսեք 5-րդ պաշտպանականում կոնկրետ մեզմոտ մեր մոտի սպաները այսինքն ամեն մեկը իրա տեղում էր ես գեներալի հետ անձամբ կապ չեմ ապա կապը մեր դիրքում օրինակ միշտ ինձ մոտ էր Կապը ես եպա մի քանի կապի բան կա մեկ է ինձ մոտը։ Կապը ես եպա, կապը ողել է ման միջական, չգիտեմ, մեր այդ 10-ի համար պատասխանատու գումարտակի հրամանատարի, գնդի հրամանատարի հետ ու իրանք իրանք տեղում են։ Ես որ պիսի գեներալի հետ կապ պահեմ, նշանակում է իրանք պետք է իրանք տեղում չլինեն։ Այդտեղ չի եղել։ Մեր սպայական անձնակազմը սկսած գումարտակի հրամանատարի տեղակալի դիրքի սպաներից հրամանատարուց հատկապես հրետանից հատկապես ես ուզում եմ շեշտել հատկապես հրետանից հատկապես մեր բժշկական ծառայության սպաներ։ Մեր բոլոր սպաները իրանց տեղում էին։ Այսինքն եթե պանիկա իհարկե կար, մարդիկ դե մարդիկ կան չեմ պատկիած նոր են եկել ուզում են չի դեմ, չմեռնեն, չի դեմ, ուզում են վարքян շուտը դեռ չգտնվեն։ Բնականաբար պանիկա չնորիվ պետք է դեռից գնան այս ինքնստինքյան չի ստացվի պետք է վախի ազդեցությամբ տակ գնան ព្រោះ այդպեսបានը լինում էր մեր մոտի սպայությունը դա ինչքան կարաշուտ աշխատում էր կանխը եթե չէլ կանխո մնում էր իրաթ égaux ոչիបាន է դրանից չփոխվում դեպքերի մասին շատ եմ լսել որ ինչ որ չգիտեմ լսել եմ ինչ որ դեպքեր են եղել а որ գեներալը ասել է հա նահանջում ենք, չի դեմ երկրային նախագահան, արցախի նախագահան ասած այդպես ջան խնդրում եմ մինա աջի կապի հետևից այն որ շուտ տենց անհետ այդ իրավիճակները լսել եմ դրանք էլ պատի բարձր են եթե եղել են նմանատիպ իրավիճակներ, թա բարձր են, թող են ջրի երես, բայց պանիկան բարձր, պանիկա հիմա կարա պանիկա էլ լինի, պետք է նույնիսկ այն զինծարայողը, այն զինվորը, այն կամավորը, որը որըըտեղ եկել է, ինքը պատրաստ լինի, որ պիտի կարողա պանիկա լինի։ Կարողա հենց քո հրամանատարն էլ անգնի պանիկայի մեջ։ Հիմա ի՞նչ անենք։ Պիտի դու ուրեմն թողես, ենթադրենք, չգիտեմ։ Վանջան, դու մարտինջել ես մատաղիսի հատվածում, կը պատմես ինչպես անկավ մատաղիսը։ Չի դնի ես անկավ մատաղիսը։ Ահա իրականում Եթե ասեմ մտապիսում չեն կրվել, կրվել են։ Դա ես տեսել եմ 104 մարտական դիրքի վրա թարթարի զախապին կննող բարձունքում, ըլի զրահատեխնիկայով բաց հարցակումով մարտեր են ընդացել, տղերքը ըլի парկիրանսը լա կառուցան լավ պահել, բայց եկավ ամսի 3-ը հոկտեմբերի 3-ի մասն է։ Հոկտեմբերի 3-ը ու անհասկանելի ինձ համար ամենաձևըս անհասկանալի պայմաններում իրանց տրվեց ռազմատacticական նահանջ պատճառաբանությունն է, որ արագա բարձունքը քանի որ չկա, մեր թիկունքը, չգիտեմ, ապահով չի ու այդ անվտանգության նկատառումներով նահանջում ենք։ Հենց նահանջեցին մենք ընդան կարթեն շարժապակման մեջ։ Մեր դիրքը անցավ 3 կողմից քարակի մեջ։ Այսինքն մենք հարվածում էին այդ ամսի 3-ից հետո ոչ միայն արջեվից, Մենք հարվածում էին 104 դիրքից։ Մենք հարվածում էին մատաղիցի մեջից։ Հենա ի՞նչ անենք։ Մեքենա նահանջենք, հա՞ մինչև ո՞ն նահանջենք։ Իսկ ո՞վ էր այդ տակտիկական նահանջի հրամանը տվել, դու տեղյակ ես։ Անուն, ես կոնկրետ այդպես չգիտեմ, բայց գիտեմ դա կազմակերպված։ Այսինքան ինքը տարերա ի՞նչ էր էլի, որ պոստում ենթադրենք տենց մի պոստից 20 ոկի փախնի, մի պոստից 10 միտա։ Տարերա ի՞նչ էր, դա տակտիկական նահանջ էր, որ տակտիկական առանուն եմ, եմ ես ցալիս, որ всё՝ թողեք այս դիկերը թողում ենք, անցնում ենք մի դիկ կամ երկու դիկ հետը դեղենք պաշտպանում։ Ու արդյունքում, այսպես ասեմ, այդ այս չգիտեմ, ես կարամ իմ կարծիքս ունենամ, իմ կարծիքը սուբյեկտիվ լինի, բայց ինձ թվում է մատաղիսում մատաղիսում ճապրամ մենք մեր զոհերի թիվը որնա ենք։ Համնա շատ զոհերը որտեղ են եղել որտեղ որ հիմնականում մենք կորցրել ենք էլի այդ տասները։ Այսինքն որտեղ որ մնացել կրվել են ամենաթվով քիչ զոհերն են այդտեղ։ Ինչ թվում է, եթե այդ տակտիկական նահանջը չներ, այլ ընդհանրապես կոնտրհարցակումներ լիներ ու վերջը մնային կրվեն ավելի շատ ողջ կմնար։ Միգուցե մարտի ժամանակ ավելի շատ մարտի կընկնեին, քան չթե չգիտեմ, ասենք չգիտեմ։ Նահանջի ժամանակ, բայց հանը դեպքում կարծիքը այդպեսին է, բայց այստեղ հարցի մեուս կողնն էլ կա, դեպքում կոնտր հարձակման զենք եղելա թե չի եղել, զորք եղելա թե չի եղել։ Զենքի պակաս ես համենայն դեպքս չեմ տեսել, չեմ էլ ասել, որ միտեվ ասեն, այստեղ մենք զենքի պակաս ունենք։ Խոսքը չի գնում հոփի մասին, խոսքը գնում է այն զենքի մասին, որ պետքա զինվորականը ձեռք ունենա, որ չի դեմ կատարի X-ը կարքի առաջադրանքը։ Այսինքն կո պատմածից վանջան կարելի է ընդհանրել, որ մենք տակտիկական նահանջ արեցինք ու ըստերության դաշնամուն շատ հագիստ թույլ տվեցինք, որปիսի ինքը մտնի մատաղից։ Նայեք, երբ որ մեր ինձ մոտից այն որ շատ པարզ երևում էր 101-ից միջև 104-ը 106-ը մարտական դիրքերը մատաղիցի Ես կամ ցենց ասեմ, տակտիկական նահանջից հետո դեռ մի քանի օր ռմբակոծում էր այդտեղ հակառակորդը։ Չգիտեմ որտեղ հայկա թե չկա մի ամիտա բարձալ։ Ինքը հենց գիտեր այդտեղ ոստերու մարդ կա, լռմբակոծում էր։ Եվ մի երկու երեք օր հետո դա էլս գալիս ասում է, այստեղ մարտ չկա։ Հա, այսինքն մենք ռեալ շանսեր ունենք, որpիսի, եթե ձորս ունենք։ Իմ քարտիկը էլի եմ ասում, կարա, նայեք, էս պատերազմի էս ելքի վրան։ Ազդել են տարբեր պաճառներ, տարբեր ֆակտորներ։ Այդ ֆակտորները կարող են լինել ինչպես սուբյեկտիվ, այնպես էլ օբյեկտիվ։ Ու դրանց քանակական ու որակական հարցը դեր պարզման ենթակա է։ Մատաղիսը ինչու այդպես եղավ, դրան կան թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ պատճառներ։ Ես իմ կարծիքը կարամ ասեմ, կարայական լինի կարա չլինի։ Իմ կարծիքը հետևյալն է, որ Եվի ինչքան երկար կրրվեին, ինչքան շատ աջպանեն, այդտեղ Եվի ավելի քիչ զոհ ունեն են։ ըհը Լավ, բայց հոկտեմբերի 3-ից հետո, երբ արդեն Մատաղիսը ընկավ, դու շարունակել ես ռազմիճակատում մարտնջել, որ հատվածներում ես եղել դրանից հետո եւ ինչպես վիրավորվեցիր, գիտենք, որ նոեմբերի 3-ին դու ծանր վիրավորում ստացար ու տեղափոխվեցիր հոսպիտալ։ Կպատմես հոկտեմբերի 3-ից հետո ը քո գործողությունները քո ու զինակից ընկերների գործողությունները մեր ոչ դիրքը մեր ամբողջ լինիան է, եթե ասած, ոչ մի մմ չի նա արժե, ոչ է թողելա որ առաշկան։ Մեր մոտ մենք կռիվայինք տալիս, ենաս մահու կռիվայինք տալիս։ Չգիտեմ, այսպես ապակորգոր բառը չեմ սիրում, բայց բնութագրումը, բնորոշումը՝ իրավիճակի դա էր։ Առաջի վիրավորումս ես հենց հոկտեմբերի 3-ին ստացա, բաց հարցակման ժամանակ մոռ չիք կանտուզան հարց վիրավորում էր որովհետեւ դիտակետի սխալի պատճառով հակառակորդը IMR 3 կոչվող տեխնիկայով արդեն մինա պատումը մեր արջեւի մակրում էր ու պատրաստվում էր տանկային հարցակում անել ու մեջ շրջափակման մեջ վերցնել մեր դիրքը նույնպես ու այդ ամեն ինչը ոնց որ պահվում էր զորքերի կենթանի ու ուժի կողմից ու առաջին միանգամից հարվածը որเปս որ այսպես հասցրեցին իր պաշտպանական կառույցներ որը որ, որ գնդածորթի պաշտպանական կառոսն է։ Դե հարցակման ժամանակ միշտ աշխատում են գլխավոր մասնագետները, այսինքն գնդածորթին նրնական դին իրանց շարքից հանել։ Ա մի որ ժամանակական դիտակից վիճակից հեռելուց հետո իմ ինկեների հետ միասին կարողանում ենք իրանց կենթանի ողջ ուժը հակառակորդի ճեզոքացնել, մեր նրնականը Ստեփանյան ալիկն է տեխնիկանա կարողանում ճեզոքացնել, հակառակորդը տեղտանում է մոտ 22 հոգի կենթանորոշի կորոստ, տեխնիկական կորոստներ ու այդ ուղղությամբ բացարձակումից եւ եթե մի որ ժամանակ արդեն հրաժարվում ա հոկտեմբերի 3-ից հետո, ահա, հոկտեմբեր 3-ից հետո հոկտեմբերի 7-ին, եթե չեմ սխամ, հոկտեմբերի 7-ն էր ականային պայթյունի արցունքով բեկորային վնասվածքներ ստացա ոդքի շրջանում, ես տենցեմ որ շատ բանի տեղ չդրեցինք անցանք դրանցանք ու եւ հոկտեմբերի 13-ին արդեն ավելի լուր վիրավորում ընկերներից ստացանք այդ օրն էլ հրթիռային ռմբակոծության տակ մենք անցանք մեր գրքավոնց ամենամամուր կառույցը դիտակետներ դիտակետի տակ թղերքի մեջը վիտ թղեկ վիրավորեցին որտեղ ամենամեր ամուր կառույցը իջի քեր գործվել թղեկնե մեջն էին մնացել ես էլ դիտակետ Ոգի չհասրան մտնել կողնեի գտնվում, ու այդ ալիքային পাইթոնիտակ տենց չգիտեմ քանի մետր ինչքան ժամանակով տենց ծրել եմ, բայց այդ ընթացքը հլա յԵղել եմ դիրքում, այսինքն տենց մեծ հաշով ես ոչ միայն այլ ինձ վիրավոր չեմ հաշվում։ Այս ժամանակ ես չեմ հաշվում, հիմի ես չեմ հաշվում, հետո ես չեմ հաշվելու դա սա թիս բանը, դա վիրավորում էր քանի դեռ իմոց տացում էր քարը տեսնելը, որոման դեռ հլա շարքի մեջ է։ Ես տենց եմ մտածում համրան դեպս նոյեմբերի 3-ին ընդամենը Դես էլ մեր հույսը է էր որ պատերազմը մի տարի չի տևելու։ Ինձ ընդհանրմեն իմ ընկերները, իմ ղեկավարությունը, իմ հրամանատարությունը առաջ ավառավելապես իմ կամավոր ընկերները, որ առաջի օրվանից միջևերջ իրար եր հետ ենք։ Ինձ համոզում էին, որ վերջը ոտքի է, արդեն արյան վարակի մեջ է, արդեն գույնը փոխել է, ժերմությունը չի անցնում, ականջներից ու քթից արյունը չի կտրվում, եւ ոչ էլ մարտի կեսերը գածերը պտի Բուժողություն ստանաց թե չէ գնա հոսպիտալ, մի հատ արկահավորի բան արա, եթե հետ կգաս հոմիտարվա կռիվ չի։ Այդպես հոսպիտալում ունի բժիշկները, ունի զինվորական բժիշկները, հոյակապ մարդիկ, սلطացավ մարդիկ, չի դեմ իմ համար, այն որ իրոք օրինակելի մարդիկ, որ գնում էին օպերացիան անում, ասես դուխ են տալիս այդ մեր վիրավորին, կամ չգիտեմ մնացած ըտեղ բոլոր մարդկանց հասես իրանք ոնց որ տեսա նորմալ է հիմա ինչ անեն գնում են թակոս լացում են հետ են գալիս այդ տենցը որ այտես մի հատ տղեկ կա իմ մոտ верջը իրանք այն ինչքան որ իրանք սարմաներում էր իրանք սարմաներից ավել էր ինձ ու ինժեներիս մատուցեցին օкнаությունը դրանից հետո ոնց որ այդպես խողովակներըով տեղափոխվեցի ստեփանակերտ քանի որ գլխի շրջանի այդ տենց վիրավորումը չեն հասկանում ի՞նչա պետք է նկարվել եւ աննովելի խորը ուսումնասիրվեր Ստեփանը կերտում է լտես չխորացան էլ արդեն նոեմբերի 3-ից ես բուժումը շարունակեցի Երևանյան հոսպիտալային պայմաններում։ Վան, ոսում եմ hiçes քո համար ամենադաժան օրը, ամենասարսափելի օրը, որ այդ օրը միշտ հիշում ես։ Ամենադժվար օրը, դժվար կասեմ, հեսա սարսափելի ներ կասեմ, դժվարն էլ կասեմ։ Ամենադժվար օրը հոկտեմբերի 13-ն է որովհետև ես արդեն ջերմություն ունեի ինձ այդքան ջերմություն ես բավականին բարձր։ Մեծ դեմի սկզբում թվում էր թե ուղակի մրսել եմ, բայց իրականում այդ բեկորները չանելու պատճառով արդեն վարակեր ցկսվել է այդ այդ պահնը ու ինձ վիրավոր հետո շատ-շատ էինք տվել։ Ու այնպես էլ ծտացավ որ մի քանի հոգի ենք դիրքը մնացել։ Ահա։ Այդ դիրքը մի քանի հոգի ենք պահել, ոչ թե որ հրամանատարությունը մեզ օգնություն ուղարկեր իրավիճակը այդ պայշտ շատ բարդ էր ընկե, ընկերներ ունեմ որ գխիմ գխում բեկորներով Դավիթը Մարկարյան իր մականունը էլպես դրել ենք Դավիթ մինչև վերջ Դավիթի չորս երեխայի ծնողեր Դավիթին խնդրեցի, աղաչեցի, չգիտեմ էլ հրամայեցի ասի Դավ ջան ասի դու վիրավոր ես։ Ինչի բուժողություն ստացի, համել ասա մարդ կա կրթով չէր համաձայն, բայց ինքը voting-ի վրա չէր կարող մնալ։ Բեկորը ու ըն շատ մտիկերինք, արդեն գրեթե անգիտակից վիճակում էր։ Վերջում ժղանացել արդեն լարթեն զգացմունքների տրված էր, ի դավասի, ինչես հասկանում, ես էլ տուն չեմ գալու։ Ես չեմ կանալու պահեմը ցտե հարցակումը, որ սկսվա։ Պահելու եմ ի քան քանի դեռ դու հասցնում ես իշնես։ Չորս երեք ուտերես, գնա, ասա թող աջակցակա դուստը չես կանալու ինձ օկուստաս։ Դավոսս մի կերp իրան հանեց, նստեց, ասեց, «մի կերp գլորվելով ասեց, «ախպեր, կարող ես գողելես, դա հերոսը մենակ դու պտի ելնես, ոչինչ երջ հետը»։ Ուտես Դավոյը առուն մնաց ոչինչ երջ այդ օրը։ Ինքը փրկվեց։ Դավոս հա փարկաստոկա, որտեվ ոչինչ երբ որ Պադմոգան եկա, ապա արդեն Դավոյը xsi արդեն ինքն էլ հասկացավ, որ պտի իջնի։ Ոչինչ երբ Պադմոգա գալու մենակ չթողեց։ Բարդ էր այդ օրը ənքանով որ աշխատում է ես մեր դիրքի ես ծերից այն ծերը արագ վազել տարբեր ցինքերով կրակել որ հակառակորդը չմտածի հանկարծ այնց մեր դիրքում քիչ մարդ կա տենց բաց այդ հարցակում անի որտեղ բաց այդ հարցակում աներ չեմ ասում հեշտ կը գրավեր դժվար կը գրավեր գողորթին փուշ կը մնանք բայց կը գրավեր եւի չկանանք բահենք այդ առումով բարդ էր այդ օրը ֆարկաստու անցավ Ամենաដաժան օրը, որ ես տեսել եմ, որ իմ կյանքի տեսած ամենամեծ դաժանությունը, դրանից ավելի մեծ դաժանություն ես իմ կյանքում չեմ տեսել։ Դա այն սկողները, որ հայտարարել էին երբ բլուրում։ Մեր մեր ասկի պահվածքն էր։ Դրանից ավելի դաժան օր ես իմ կյանքում չեմ տեսել, որ իմ ընկերների արունը դեռ չչորացած մի խոպ չեմ ուսում որակավորումներ ու հա, տամ անձիկ, էս մի կողմ գրում էին Նիկոլ ដավաճան, մի խոմ անձիկ, էս մի կողմ գրում էին Նիկոլ Վարշապետ ուտեղ նոր-նոր զովվել են իմ ընկերները։ են. Դրանից ավելի դաժան օր ես իմ կյանքում չեմ տեսա։ Մի աղջիկ կար, իր ամուսիններ նոր զովվել, ամուսնու նկարը, ասես рамկայի մեջ ապակիները կոտրտված, նկարը ճմրտված, ծոտկիտակ կնկած լացեր լինում։ Աս մասը ախոր ես ի՞նչ անեմ, ես ի՞նչ մեղավոր եմ, այդ աշխական քաշքշել էին, ասելին դու ունի կոլի զոմբի, ես աս քաշքշել էին նկան եկցել էին ոթերի տակ, ամբուսեն հենց նոր զոհված։ Հիմնկերոջ գերեզմանի վերևը կանգնած Գորմենի, Կոր, Որչապետ, նի գոր, դավաճան, ես դրանից ավելի, չգիտեմ, դրանից ավելի դաժանուր իմ կյանքում չեմ տեսել, եթե ոչ չեմ էլ տեսնելու։ Ես այդ պահին երազում եմ երնեք, ես հետ չգա, ես քանը չտեսնեի։ ես այդ պահը մտածում եմ, որ མ་հավելի լավ Իսկ ղալեն դեպքեր, երբ կոզինակի ծնկերը քո ձողкерում են մահացել։ Գետք մեր դիքում սուհը շատ են լինում։ Սա ոքսրտի ավելի շատ քան մենք կարող ենք մեզ թույլ տալ։ Եղել են մզի մակ զինակի ծնկեր, իմ զինակի ծնկերի հա վիրավոր ժամանակ տեղափոխելը, հա իրանց ա, արդեն զոհված մարմինը տեղափոխել է այդ երկուսն էլ անպայման անում էին ինձ հաշվում է ես ոնց որ ֆիզիկապես ավելի պատրաստված միշտ աշխատում էի առաջինը ես անեի համ ֆիզիկապես համ հոկեյպես նիմ հայրս ոնց որ արսախան առաջին մար պատրաստման մասնակից էր ինձ այս 30 տարվա ընթացքում պատրաստել էր այ ամեն ինչը տեսնելու դեպքում այ ամեն ինչը ապրելուն ոնց էս որ մեր ցավը serde դիակները մեզ զահավածներին տեղափոխվելը աշխատում էի անպայման ես այդ գործի մեջ լինեի ընկերների հետ։ Այնտեղ ովքեավոր ունակին, այդ ամեն ինչ անեն ու հոկեբալն օրեն, հոկեպես ամուր դեր մնային։ Իմ շատ մեծ հերոս, չգիտեմ, իմ ես հերոս մենակ իմ զահաված ընկերներին եմ սիրում ասել։ Ես ընդհանրապես հերոս սիրում եմ մենակ զահաված մարդկանց ասել։ Իմ հերոս ընկեր իմ հերոս ախպեր Արտուր Հարությունյան, Տուտին, Տուտիածականով։ Այ իրա Ամսի 3-ին ուրախացած, որ հարցակումը պահելենք, վերջը կարողացա ես էլ ինձ դիք դրսեւորեմ, ᱥենց եւ alın կարողացա ես էլ դրսեւորեմ։ Դերակատարում ունենամ, ուզում եի տուտին պատմայ, ոնց որ արդեն անցերացել էինք հալալախբերներ էինք դար այսպես ասա։ Ուզում եի տուտին պատմի այդ հաջողության մասին, միասին ուրախանալ, դա իմացա, որ այդ ընթացքում հարցակման ընթացքում ինքը զովելա։ All just to this դու մասին վիրավորվելա։ Գնացի իր, ոնց որ Ա վիրավորման տեղը ու տեղ արդեն տեղում հասկացավ որ ու արդեն տարել էին իրան տեղում հասկացավ որ չի վիրավորվել զողվելա տեսածիցս հասկացա Տղեկ գթողներ են բայց ես եկա ասեց այդ տղեկassi դուտին չի զողվել դուտին վիրավորվել նորա ոֆիցերների հետ խոսացի ասին հետա կոմա է մեջ ես էսը կզառնի կգա մեր մոտ Էլի նորից հետա գալու տղեկ չի զու չի իզում որ մանթան գնային ընկճվեին խիծ ընկնային որ չգիտեմ ինձ ախբերել չկա էլի մեր այդտենց ամենակաժ մարտիկը էլ չկա ֆիզիկապես մեզ հետ չի բայց շատ ընկերներ ունեմ որոնց առանա պետքի առաթա թիշվի որոնց առանա չգիտեմ ասենք պետքի իրանք իմ տեսած այն որ այն հերոսներն են որոնք որ իմ իմացած հերոսներից ոչի բանով pakas չեն կամոն աշմիացնի 52 դիկից սակոն էլի նույն 52 դիրքից մեր ոստում զողված ընկերները միշաներ Արցախից, ելի շատ մարդիկ ան հիմա թող ներենից բոլորի մը կեները, որ իրանք առները չեմ կամ այնտենս, էս պահին տենս ասեմ կամ հիշեմ, կամ բոլորի առները չեմ տալի, իրականում ով ընտեղ եղելա ու կրվելա բարի ու կրվել բուն եւ բոլոր առումներով իրանք բոլորը այն մարդիկ են ու մասին պետքա երկա երկար խոսալ։ Բարի ճնորակալ եմ քեզանից իրական հույզերի ու քո ապակայի հանդեպ նման լավատեսության համար։ Շնորհակալ եմ։ Եթե ունես խոսք ուղղված մեր հերոսացին մայրերին, հերոս տղաներին, վիրավոր տղաներին, անմահացած տղաներին, որոնց շնորհիվ մենք այսօր ես ու դու նստած կարողանում ենք հանդիպ խոսել։ Խնդրեմ։ Խոսք, չգիտեմ, ի՞նչ ասեմ, ես Գիտեք, այս պարտվողականությունը մեզ պետք չի, մեզ մեջս պետքա հենն են։ Մենք դեռ մի 100 անգամ եկովա պարտվենք, մի 200 անգամ էլ հախտենք։ Այս պարտությունը ոն պահից սկսած է, երբ որ մենք հանձնվում ենք։ Մենք դեռ կան Արցախը դեռ շնչվում է, Արցախը դեռ չի հանձնվում, Հայաստանը դեռ կա, Հայաստանը չի հանձնվում, ուի էֆեկտ չի հանձնվելու։ Անթամեն իմ հայանակիցներին չուկի դամ ով իմ համար ամեն ինչ են իմ հայրենիքը իմ իմ կյանքի մասնա իմ ազգի իմ կյանքի մասնա ուստեմ բոլորին ասեմ որ պայքարը հավերժ է սուքը հավերժ է եթե պայքար չկա մենք է սուքից պետքա մեր պայքարով դուրս գանք ու մեր անունը պետքա լինի պայքար իսկ մեր աղջյանը հաղթանակ իհնարական եմ շնորհակալություն եմ